Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ ՊՄԳ-ները կարևոր ուղղություն են եւ կարծում եմ սոցիալական պետության տեսանկյունից էապես կարևոր, բայց այս վերջի մտքին անդրադառնալով հետունոր հարցերս ձևակերպեմ, տնտեսվարող սուբյեկտներին պետքի ցույց տալ, որն է իրենց համար շահութաբեր։ Տնտեսվարող սուբյեկտները իրենք պետք է որոշեն, իմանան, ոնց աշխատեն, որտեղ իրենց ռիսկով ձգտում են շահույթի։ Այսինքն պետության խնդիրը չի տնտեսվարող սուբյեկտին բացատրել, որ այսպես արա, որ շահույթ ստանաս կամ եւ այլն։ Հիմա ՊՄԳ-ների հետ կապված։ Ես ուզում եմ նաեւ վերադառնանք ձեր կառավարության ծրագրին։ Երբ որ դուք ներկայացնում եք ամեն տարվա բյուջեի կատարողականը, ունակ դուք, ես մի փոքր ուշացել եմ ձեր զեկույցից, գուցե ասել եք, եթե ասել եք կրկնեք, դուք պետք է ասեք, որ այս խնդիրներն ենք դրել օրինակ ՓՄԾ ոլորտում։ Ինչ եք խոստացել, դուք խոստացել չեք խոստացել, որ վերացնելու եք ՓՄԾ արտոնությունները, հակառակն եք խոստացել դրամաբանորեն, բայց անում եք հիմա հակառակը։ Երկրորդ, դուք խոստացել եք ոլորտը զարգացնել, հատուկ ուշադրություն դարձնել եւ այլ։ Հիմա եւ դա եղել է ձեր կառավարության ծրագրում։ Հիմա ինչ եք անում։ Հիմա պետք ասում ա, որ պետք է խնդիրներ կան եւ այդ խնդիրները լուծելու տարբերակը վիրահատությունն ա։ Վերացնենք։ Ֆինանսների նախարարությունը ասում ա նման մի բան, բայց մի քիչ ավելի թաքնված, իդեպ պեկի ասած ավելի ազնիվ, հա։ Ֆինանսների նախարարությունն ասում է այնպես դարձնենք այդ համակարգը, օրինակ դրույքաչափը բարձրացնենք, որ ոչ մեկին պետք չլինի կամ էլ ձեռնտու չլինի կա ձև հնարավորություն հարկման, բայց մենք այնպես անենք այդ ձևը, որ այդ անտանելի դառնա եւ պետք չլինի որևէ մեկին։ Իդեպ պեկի տարբերակը չեմ ընդունում, բայց ավելի ազնիվ տարբերակ առաջարկը։ Հիմա այստեղ իհարկե կա ակներև որոշակի ասություն, բայց խորքում նույնն է։ Հիմա լավ, ինչ է քթացը խառնել չորին։ Հետո մյուս կարևոր խնդիրը միջազգային պրակտիկա կա, չէ՞։ Բոլոր երկրներում ՓՄԳ-ներ կան, չէ՞։ Բոլոր երկրներում ՓՄԳ-ների արտոնություններ կան, չէ՞։ Ի վերջո Հայաստանը մենակ չի, չէ՞, որ ՓՄԳ ունի ՓՄԳ արտոնություն։ Այդ ձևը գտնում են, լուծումները գտնում են, չէ՞։ Այսինքն ոչ վերացնելն է դրա ձևը, ոչ էլ անտանելի դարձնելը։ Այստեղ այդ խնդիրները պետք է ունենան լուծումներ, որտեղ այո, օբյեկտիվորեն ՓՄԳ-ները ունեն լրացուցիչ թե ֆիսկալ աջակցության, թե արտոնյալ հարկման անհրաժեշտություն, որտեղ միջին խավի հիմնական ձևավորման ուղղությունը, սրանք ես նոր բաներ չեմ հայտնաբերել։ Երկրորդ հարցը կարճ, բյուջեային հեռախոսների ներմուծմանն է վերաբերում։ Եվ ես այստեղ ունեմ բազմաթիվ ահազանգեր, որ ես ոլորտում մասնավորապես iPhone-ների ներմուծման 80-90%-ը անօրինական ճանապարհով է Հայաստանում հայտնվում, չգիտեմ ինչ ձևով, ինչ ուպակովկաներում, ինչ բեռի տակ, եւ տրամաբանորեն նաեւ այսպիսի բանը տևական շրջանում առանց պետական չինովնիկի, պատասխանատու չինովնիկի լուրջ հովանավորության ուղղակի անհնար է պատկերացնել, որտեղ iPhone-ը փոքր է, բայց ասեղ չի, որ ասենք տենց թաքցնես, բերես, ու այդ մեծ խմբականակները։ Եվ երրորդ հարցը, ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաների մեկի հետ կապված սուպերմարկետների ցանցը, ես մի անգամ հարցու պատասխանի ժամանակ կոնկրետ հարցադրում արեցի, չհասկացա, թե ինչ պատասխան եղավ, ամեն դեպքում չհասկացա, հետո հետևություններն էլ չտեսա։ Հիմա այդտեղ ստուգում արել եք, դուք բազմաթիվ սուպերմարկետներում տարբեր ստուգումներ եք անում, ես հայտարարություններ եմ կարդում, պեկի էս երեներ, էս սխեման եւ այլն, ըտե հեչ սխեմա բան չկա արերևույթ, որովհետեւ ես այդտեղ էլ բազմաթիվ որպես նաեւ սպառող եւ նաեւ որպես ազգային ժողովի պատգամավոր բազմաթիվ ազանգեր ստանում եմ։ Հիմա առիթն է ձեզ ներկայացնելու թե ուղությունը, թե ընդհանուր մոտեցումները։ Եթե օրինակ այդտեղ ստուգում արել եք, գուցե ասենք ինչ-որ չափի խախտումներ դուք արդեն հայտնաբերել եք, ասեք ես նաև մեր հանրությունն էլ տեսնի, որ օբյեկտիվ աշխատում պետքը եւ ոչ ուժեղ օրինակ չի անում, սա էլ երրորդ հարցն էր։ Անունը կասեք այդ սուբյեկտի, պարոն Թադևոսյան։ Չգիտեմ, ասում եք
MG, այո, դուք հավեսա կներ եք, էլի միջև հարցի պատասխանել, ես հետագայի համար կխնդրեմ, այն հարցերը, որոնք որ վերաբերվում են հարկերի դրույքաչափերին արտոնություններին, ըստ էության ՊԵԿ-ի ֆունկցիաների մեջ չի մտնում, որովհետև դա քաղաքականության հարցեր է, կարող ենք բայց այդ մասով առանձին բանանք։ Խնդրեմ, առաջի հարցից, որովհետև այդտեղ վերաբերվում է ինձ բան, որը ես ոչ մի կերպ չեմ ասում, բայց արդեն երրորդ անգամ փորձում եմ ասել նույն բանը։ Իմ տեսած խնդիրները հատուկ հարկման համակարգում նպաստում են ընդհանուր հարկման համակարգում գործող խոշոր բիզնեսի ագրեսիվ հարկային պլանավորմանը։ Ես ոչ թե խնդիր եմ տեսնում ՓՄՁ դաշտում գործող սուբյեկտների մեջ, այլ ես խնդիր եմ տեսնում, որ այդ հատուկ հարկման համակարգը ինչ-ինչ եղանակով, ինչ-ինչ սխեմաներով խոշոր հարկ վճարողները օգտագործում են շահութարկից խուսափելու համար։ Ես ևս մեկ անգամ փորձում եմ այդ նույն միտքը ասել, ես ՓՄՁ արտոնության կրճատման մասին առհասարակ չխոսեցի, թեև շեշտադրեցի, որ շեմը բավական բարձր է համատած այլ երկրների հետ։ Ընդհանրապես այս արձանագրումը պարոն Հովանեսյանը հետո լրացրեց, այդ շեմի բարձր լինելը ինչով է պայմանավորված եւ ինչպես է նախորդ կառավարությունը ստեղծան նվազեցման քաղաքականությունը վարել այդ շեմի գործող կառավարությունը, այնուամենայնիվ պահպանել է այս մակարդակը։ Ինչ վերաբերվում է բջջային հեռախոսների ներմուծմանը, ես ձեր գնահատականների մի մասի հետ համաձայն եմ, բնականաբար 80-90% մասին խոս չի կարող լինել։ Կոռուպցիոն ռիսկերի առկայության մասին ևս մասամբ կիսում եմ ձեր կարծիքը, դրանք այդքան ընդգծված չեն, որովհետև նախ հեռախոսների տեղափոխման դեպքերը, երբ որ մենք արձանագրել ենք եւ հրապարակային ներկայացրել ենք մեր կայքում եւ սոցիալական հարթակներում, եղել է, ասենք, ուղեկցող ուղեբեր, որը ամբողջությամբ լցված է եղել iPhone-ներով կամ այլ թանկարժեք բջջային հեռախոսներով եւ մենք այդ մասով քրեական վարույթներ ենք նախաձեռնել։ Մենք նախորդ տարի հայտնաբերել ենք սուբյեկտ, որը որ մոտ 10 միլիարդից ավել խուսափել է հենց հեռախոսների շուկայում հարկային պարտավորություններից եւ թվով 2 անց կալանավորված է նախաձեռված քրեական վարույթի շրջանակներում եւ մենք այս մասով հստակ քաղաքականություն ենք վարում, որպեսզի նման, հա, խուլիգանական արարքներ օգտագործելով ինչ-ինչ մաքսային մարմնի ծանրաբեռնվածությունը չեն բացառում, որ արկա են եղել նաև կոռուպցիոն ռիսկեր, եւ դրա համար էլ մենք բարեվարկության ստուգման ընթացակարգերն ենք զարգացնում ՊԵԿ-ում, բայց այդ խոշոր դեպքը հայտնաբերվել է, այսինքն եթե մենք շուրջ 10 միլիարդի հարկային պարտավորությունից խուսափելու մասին ենք խոսում, ընդհանրապես 2-3 փոխկապակցված սուբյեկտների մասով եւ հստակ սեվ հաշվապահությունը արձանագրել ենք, դա նաև խոսում է նրա մասին, որ այս ոլորտում պայքար է տարվում։ Ինչ վերաբերում է ձեր նշած սուպերմարկետին, եթե պարոն Թորոսյանը ճիշտ էր եւ MG-ի մասին է խոսքը գնում, մենք հուշեմ, որ ամեն ամիս հրապարակում ենք այն սուբյեկտների ցանկը, հատկապես խոշոր սուբյեկտների, որտեղ հարկային վարչարությունը իրականացվե եւ հրապարակում ենք տուգանքի չափը։ Իմ հիշողությունը պետք է որ չդավաճանի, ինչ հենց վերջերս MG սուպերմարկետների ցանցը ՀԴՄ ստուգումը իրականացվել, տուգանվել է։ Ես հունվարին, երբ որ 23 թվականի ամփոփիչ ասուլիսն էի վարում, նշեցի, որ սուպերմարկետների, խոշոր սուպերմարկետների ոլորտում հստակ խնդիրներ կան հարկային եւ սկսեցի թվարկել բոլոր այն սուբյեկտներին, ովքեր հարկային կարգապահության խախտում է արել, եւ այդ խոշոր սուպերմարկետներից մեկի նկատմամբ եւս ամեն ինչ ավարտվեց ցավոք սրտի քրեական վարույթով եւ կրկին շուրջ 2 միլիարդ դրամի թաքցրած շրջանառություն հայտնաբերվեց այնտեղ, երբ որ պատշաճ կհամարի արդեն քնչական կոմիտեն, իրենք կհրապարակեն այդ տվյալները, իսկ ձեր նշած սուպերմարկետների ցանցը ես հիմա էլ կստուգեմ, մենք հրապարակում ենք անվանական, դուք ինքներդ կարող եք բացել, տեսնել այդ հսկողությունը արվել է եւ տուգանք արկա է թե չէ, բավական մեծ տուգանքի մասն է խոսքը։ Պարոն Ավետիսյան, միջև արձակագրի ձեր հարցի հետ կապված մի ինֆորմացիա ձեզ տամ, լրիվ համաձայն եմ իսկ ձեր կարծիքի, որ բջջային հեռախոսների հետ կապված մենք խնդիր ունենք, ու ավելին ասեմ, այդ խնդիրը ոչ միայն վերաբերում է ֆիսկալ մասին, այսինքն հարկերի հավաքար գրմանը, այլև այդ զարտուղի ճանապարհով եկած հեռախոսները նաև անվտանգային որոշակի ռիսկեր են պարունակում, ու ՊԵԿ-ի հետ էլ կառավարության մեր գործընկերների հետ էլ հիմա քննարկում ենք մի համակարգ ներդնելու նպատակահարմարությունը, որը
իմ կարծիքով այդ խնդիրը կարող է նորմալ լուծել, իհարկե որոշակի դժգոհություններ կարող է առաջացնել, բայց ամեն դեպքում ինքը էֆեկտիվ է լինելու։ Հետո եթե ավելի դետալային բան լինի, ձեզ անպայման կտեղեկացնեմ, խնդրեմ։ Տեսեք, շատ նախ դուք որ վկայակոչում եք, կարող եք կարդալ, ինչքան կարող ենք կարդում ենք, նորմալ է, բայց այս հարց ու պատասխանի ֆորմատը նաև հանրությանը տեղեկացնելն է, և կարծում եմ իմ հարցերի բովանդակությունից պարզավոր տեղյակ եմ, և մենք պարտավոր ենք փոխադարձորեն հանրությանը տեղեկացնել այն խնդիրները, որոնք իրենք բարձրացնում են, ուզում են լսեն պատասխանը ձեզանից, ոչ թե կոմպյուտերի, ասենք, որևէ էջից կարդալով։ Հիմա ակնհայտ է, որ դուք մեղմում եք այդ վիճակը, օրինակ բջային հեռախոսների ներմուծման, որովհետև այն ծավալները, որոնք որ պաշտոնական վիճակագրությամբ, օրինակ այդ հայտարարագրված կան ներմուծման իմաստով, և այն սպառումը, ի վերջո, այդ ոլորտը դարձել է խոշոր հարկատուների ցանկում առաջնային արդեն այդ վաճառքի, և այստեղ պարզ թվաբանությունը, կարծեմ 3-4 դասանի թվաբանությունը բավարար է տեսնելու, որ անհամարժեքություն կա, ասենք պատիկներով ավել սպառում կա, իսկ մենք iPhone չենք արտադրում, դժբախտաբար ներմուծում ենք ներմուծման այդ համեմատ։ Եվ ինչ վերաբերում է այդ իմ վկայակոչած սուպերմարկետին, այդ ոնց է լինում, որ բոլոր սուպերմարկետներում այդ սխեմաները կան, այն որոնց մասին դուք մանրամասն ներկայացնում եք, այս կամ այն չափով, նույնիսկ քրական գործեր եւ այլն, բայց ասենք կա մի սուպերմարկետ, որ այդպես մրցակցում է այդ առանց այդ տրամաբանությունն եմ էլի ասում, այսինքն առանց այդ սխեման կիրառելու, նշանակում ավելի ծանր հարկային բեռի տակ, որովհետև սխեման կիրառում են, որ հարկից չէ խուսափեն, ոչ են սխեմա կիրառում, որ ավել հարկ տան, դիմանում ա, աճում բարգավաճում ա, փառք Աստծո, բայց եւ այնպես, ասենք հարկային այդտեղ որևէ խնդիրներ չի տեսնում։ Ես ուղղակի տենց որպես քաղաքացի, նաև ես կուզենամ, որտեվ առերևույթ ես եմ տեսել, նաև թաքնված աշխատողների մասով մի քիչ ավելի այդ օրինակ ուղությամբ ավելի ուշադիր եղեք, և նաև հորդորս իհարկե ձեր դաշտին չի վերաբերում կոնկրետ ձեր գործառույթներին, բայց ես նախորդ հարցս կառավարության նորից կրկնեմ, այնտեղ կա աշխատանքային, երեխայի աշխատանքային իրավունքների խախտման դեպքեր, որը այդպես էլ անարձագանք մնաց, ես էլի եմ ասելու, միշտ էլ կասեմ, իհարկե վերջում չեմ տեսել, այն անգամ եմ տեսել, բայց ես պարտավորություն չունեմ, ինչպես սոցապ նախարարներ գտնում, բոլոր սուպերմարկետներում պտտվեմ, ասենք օրինակ աշխատանքային իրավունքների խախտումներ բացահայտեմ, և ձեզ պարբերաբար զեկուցեմ, դրա համար ստանում են աշխատավարձ մարդիկ, պարգևատրումներ և այլն, սա որպես նաև արձանագրում։ Շնորհակալություն կրկին պարոն Թադևոսյան, ես ընդամենը նկատի ունեի, որ մենք, ներողություն եմ խնդրում պարոն Ավետիսյան, մենք ընդամենը նշում էինք, որ կայքում հրապարակվում է մանրամասն սուբյեկտների ցանկը, ովքեր որ տուգանվել են, և ձեր նշած սուպերմարկետը նաև այդ ցանկում է, այսինքն մենք թափանցիկությունը ավելացրել ենք պետական եկամուտների կոմիտեի, որ թե քաղհասարակությունը, թե լրագրողները, թե այդ թվում պատգամավորները հնարավորություն ունեն տեսնելու, թե պետական եկամուտների կոմիտեն վարչարությունը որ ոլորտներում է վարում, և արդյոք խտրականություն կա, թե ոչ։ Հիմա դուք ասում եք, որ մենք չենք արձանագրել, բայց մենք արձանագրել ենք այդ խնդիր, ավելին համաձայն եմ ձեր հետ, որ այդ խնդրի արձանագրումը ՀԴՄ-ի տուգանքով 1, 2 կամ 3 չի ավարտվում, և ես հրապարակային բոլոր այն սուբյեկտներին, կլինեն դա բենզալցակայանները, թե կլինեն դրանք խոշոր սուպերմարկետները, որտեղ հարկային կարգապահության խնդիր կա, անվանական անդրադարձել եմ, և խնդրել և հորդորել եմ, որպեսզի հարկային կարգապահությունը բարելավեն, որտեղ շարունակաբար հարկային կարգապահության խախտումները բերելու են շատ ավելի կոշտ վարչարության և լավ լուր հանրության համար, որ մեր կարողությունները այդ ոլորտում զարգանում են, այսինքն մենք շատ ավելի լավ ենք կարողանում աշխատել տարբեր էլեկտրոնային ֆայլերի հետ, վերականգնել տարբեր տեղեկատվություններ, և հետևանքները այդ դեպքում բիզնեսի համար շատ ավելի վատ են լինում։